Երգչուհի Աննախաչատրյանը վերջին տարիներին շատ пассив է։ Նա նոր երգեր ու տեսահոլովակներ չի ներկայացնում, հարցազրույցներ նույնպես չի տալիս։ Սակայն օրերս Աննան որոշել է Instagram-ի էջում հարց ու պատասխան կազմակերպել հետևորդների հետ, որի ժամանակ հարց է հնչել. Արդյոք նրա սիրտը զբաղված է թե ոչ, Աննան խորհրդավոր պատասխան է տվել։ Երգչուհի կյանքում կարծես թե դրական փոփոխություն կա։ Հավելենք, որ տարիներ առաջ իր հարցազրույցներից մեկում Աննախաչատրյանը նշել էր, որ եթե ընտրյալ ունենա, չի թաքցնելու նրան։ Բամբասանքներ առաջացնող որևէ մեկը երբևէ չի կարող հայտնվել իմ կողքին։ Երգչուհին խոստովանել է, որ ժամանակի ընթացքում ինքն ավելի բծախնդիր է դարձել տղամարդկանց հարցում։ Բոլոր կանայք էլ տարիքի հետ կյանքի փորձ ձեռք բերելու հետ զուգահեռ դառնում են ավելի պահանջկոտ ու բծախնդիր, ուզում են իրենց կողքի տղամարդը լինի իրենց պատկերացմամբ իդեալականին մոտ։ Անդրադառնալով մայրանալու թեմային, Աննա խոստովանել էր, որ նման մտքեր բոլոր կանանց մոտ էլ առաջանում են։ Ես համարում եմ, որ ամուսնանալ կինը կարող է նաև 60 տարեկանում, բայց մայրանալ չի կարող։ Այնպես որ համարում եմ, որ եթե կանկանայք, ովքեր նման համարձակություն ունեն, ճիշտ են անում։ Ես չգիտեմ, ես կանեմ թե ոչ, դեռ հույս ունեմ, որ կհանդիպեմ ինձ համար նախատեսված կեսին։